Հովհաննես Շիրազ, ով իր ազգը, հայրենիքը, իր ծնողին չսիրե, թող այս կոդոշը Ես էլ այ մոդորերս ցուցադրեցիք Վարդան Միրիդոսյանին։ 84 թվին Վարդան Միրիդոսյանը այս տագարիկը նվեր տվեց։ Գրած է նվեր Ջումշուդի թանգարանին Եվրոպայի չեմպիոն Վարդան Միրիդոսյանին 84 թիվ։ Հետո ասում են թե սովետի ժամանակ սպորտսմենները լավ չէին նայում, բայց լավ էին նայում, չի համար։ Յուրի Վարդանյանը քանյաց 24 արավ ծախեց։ Ինձ ասում է, բերեմ նիք սարկես, տոկի հաշիվ է բան։ Ասում է, հա, այսօր հա եկուց ինձ առուն ծախում էր։ Հորս անուններ Արդաշես Տեր-Պետրոսյան, Արշակի, 1984 թվին թուրքերի հետ կռվելու ժամանակ, որին կամավորական եղել, ուրեմն մեկին խփում է, ընկնում է եւ ձիավորները թուրքերը փախնում են։ Մի 200 ձիավորով։ Հետո հրամանատարները ասում են, դե գնացեք, տեսեք ով էր այդ անձնավորությունը ընկավ, ու բոլորը փախան։ Ես տեսնենք որ ջիպշիտ բեգի տղեն, աննո մարդու տղա եղել։ Ուրեմն իր անգերները ասում են, դե արեք սրանից հետո մենք էլ զոհեր տվեցինք։ Թող այդ հիշադակը մենք քանյադել Արդաշանով զինվորներ ունենք։ Արդաշին անվանենք Ջումշուդ, ու դրանից հետո հորս անունը Ջումշուդ գնաց։ Դեն վաղտը գյումրեցիք, լավ գյումրեցիք կային, աննով գյումրեցիք կային։ Հիմա գյումրեցիք ասեն, ես ուզում եմ դրանք ինչ գյումրեցի։ Պրոստը հիմա ինչ որտեղ Լեննագանյանն փոխել է գյումրեցի են համարում։ Այդ ժամանակ լավ մարդիկ կային, լավ շատ ժողովրդական մարդիկ էին, էլի ճանաչված Գյումրիի մեջ ճանաչված մարդիկ էին, կար ուրեմն երկար կոյրուն, պատշարողեր, տերդերանցոնիկ, հարճ խաչո, հասակով մարդիկ էին այդ ժամանակ, ես երեխա էի նրանց դեմ էլի։ Այստեղ Շիրազը գրել է. Ես գյումրեցի, Կազանանոցի գլխավոր Մարտինի հետ, Մարտինը մեր լեննագանցին էր, որը առաջ անգամ Կազանանոց բացեց ավտոստանցիայի մոտը։ Եկա տեսա ապշեցի, այ հայ մարդու մեծ հայրենասիրությամբ, այս հայ մեծ մարդը իր այս գողտրիկ թանգարանով մի մեծ վգա է մեր հայ ազգի ամահությանը, ավաղ հայն էլ հային տեղ չտալից, ես սենյակի համար։ Ճանաչված մարդկանցից հասեմ, որ երկրաշարից հետո շատ արտասահմանցիներ են եղել, հիմա սրանց հայ գրած էստեղ այցելունի թանգարանի այցելուների կողմից, դե իրանց լեզվով գրել են, ոչ կարող են կարդալ, ոչ բան, բայց դե իրանց հուշերը թողել են, դե երբ են եղել։ Հիմա հարցերի նորս էստե Ծավարով տոլմա էր, ոչը խաբար են Ծավարով տոլմի համար։ Կամ շատ բաներ կա, որ ավելուգով, բանով, կամաց ինչ որտեղ վերացավ։ Բայց մեր ծնողները դրանով ենք մենք սնվել, մեծացե, ձետը, հետո յուղել է եղել, բայց ձետը շատ ենք օգտագործել, կտավադի ձետ, չիմիշկի ձետ, բամբագի յուղը, վերջը դրանով մենք մեծացանք էլի այդ ծանր օրերին։ Այդ ժամանակ պարադը, մայիսի 1-ի պարադը մեծ պարադ էր, գյուղերից գալիս էին ձիերով, սելերով, ես ինչ գիտեմ, սայլակներով, բանով, գալիս էին հրավարակը կռուկ տալիս, ռոշակնելով ուրա։ Ուրեմն հերսը իր հորովբորտեղին կայնած են եղել այդտեղ պարադին, ուրեմն հերս փապաղ էր տնում, լավ փապաղ, կարակուլից փապաղ, իր հորովբորտեղին էլի այդ ժամանակ, որ հարցից որ եկել էին, այդ փապաղը մոդա էլի անդրանիկ բան, բոլորը փապաղներով են, ասում մեկ է պարադի մեջից հղավեցին, գործի դաշնակցական թապտպկուկները, մերը շատ դիրղորեր եք չէ, դե չէ հերս ինչ դաշնակցական, ինչ բան, ոչ մի կուսակցան չեմ պատկանել։ Հայրենաց երեղի կամավորական անդրանիկի զորքի մեջ եղել, ու շատ էր սիրում անդրանիկին։ Վերջնել 37-38 թվին հորս բանդարգեցին ոչ քաղաքական, պաքսորտ, մեծ պաքսորտ տվեց։ Են բապներ փեդեր ուղարկում, վագոններով է ուղարկել։ 10 տարի հորս տվեցին։
Ես է փոքր, ախպերս է փոքր, ուրեմն հերս նստած տեղը Ռուսաստանում, Սմոլենսկ, նամակ գրում Միկոյանին, ուրեմն բոդանավորը միջև հիմա անեմ գալիս չեմ գնում, Միկոյանը վրազ 6 տարի կտրում է, հերս ազատավեկավ 1943-44 թիվներ, ու նորից այդ գործը արեց, փայդի վարելիքի, բայց շատ մեծ կռիվ ուներ Վրաստանում, դրանից հետո Վրաստանում ոչ մի թավերնս իրանից չէին ուզում, որովհետև թավերնի մարդ էր, եթե ինքը ուզենար, քանի մարդիկ հետը կգնային էլի, հիմա ինչ ասեմ թե կոմունիստների ժամանակ խորհրդային իշխանության լավ չէր, վատ կողմերն կար, կաշառակերություններ կար, սպանություններ կար, բայց լավը այն էր, որ մարդիկ աշխատանք ունեին, մարդիկ աշխատում էին, իրանց համար շատ լավ էր, եթե հիմա այն զավոդները, գործարաններն եղնիր, հիմա մեր ժողովրդի 80% իրանց տները կսարկեին, այն ժամանակ սպասում ենք կոմունիզմին, ես լավ հիշում եմ, սրանից մոտարպես 50 տարի առաջ, արհեստագիտական ուսումնարան կար, դրանց պատին կպցրած էր, կարմիր պաստառով կպցրած էր, ներկայիս սերունդը կապրի կոմունիզմում, բայց չտեսանք, երբ որ ես ինձ հարց եմ տալիս, արդյոք մենք չտեսանք, բայց երևի տեսանք, հիմա տեսնում եմ, ես էլ եմ զգում, որ մարդիկ կան, տները կատում է, գլխների կատում է, էլ աման չկա որ տագը տնեն, վերջը մեր հայն էլի չի կարելի օգնել դրանց, հիմա եթե մանկաս թազասերունդի մեջը գիտնական չես կնի, ամենա երիտասարդ գիտնականը 60 տարեկան է, հիմի սերունդը շուկա դոլար, բայց հələ ես ուզում եմ մի օր հարց տամ, թե հələ մի հատ ատեստացիա արեք, այդ ուսանողները, որոնք որ վերջացած դիպլոմներ արեն, հələ տեսեք այդ գաղափարիտերն են նրանք, մենակ այդ թուղթը չբտնելով չի էլի, հետո չմոռանամ, որ այս թանգարանի համար քաղկոմի առաջի քարտուղարը Դոնարա ազգանասոբնան եկան իրանց կազմով, ասին թե ջունշուտ ձայա բլբլան ժամը պետք է բանանք հայերի ռուսների միացման 150 ամյակներ այդ ժամանակ, հերս առանց չափազան մետրանոց նյութեր տվեց ռուսների հայերի միացման համար, դրին տարան հետո ասել եմ մի օր գնամ տեսնեմ, գնացի բլբլան ժամը տեսանք որ ինչ որ տվել ենք մի բան չկար ցուցադրած, թե հորս ընկերները բոլորն էլ հին մարդիկ էին, ապրելի 24-ին, 7 ընկերներ, հասակով մարդիկ, ոչ պակաս 70 տարի, գնում էին ջարդը, դե ես եմ վաղտ այդպես հավար չէ ունեի էլի, գնում էին ջարդը, գալիս էին, այստեղ նկարները դրած էր, Էնվեր Փաշա, Թալատ, բան, դոնց նկարներ դնում էին դրան առաջը, ոտով կողում թքում էին, գալիս ստեղ նստում էին, արդեն խմում էին, ողորմի այն զոյերին, որոնք նահատակվեցին, կուզե նեղենան, կուզե չնեղենան, ինձ թվում է, որ սաղմանը չի բացվի, մենք հայերս տես երբեմն ասում են հայի բախտ, մենք հայի նոր բախտավոր եղնիր, մեր քովը պետք է լիներ Լատվա, Լիտվա, Էստոնիա, այդ պետք է լինի մեր մոդը, հիմից ստեղ տես տղա ջան, Ղարաբաղի հարց, Ջավախքի հարց, ցեղալ սպանություն, հողի տարածքը, հիմիտ կան բան մեր վրա, որից դուս կաս, պարկասը թող բացվի ճանապարհը, գոնե ես էլ կերտամ հորս ծնծավայրը տեսնիմ, հերս փապագիր գայ, Ղարսե ապրե, Չարենցի տան մոդը, Ջղեր խաչիկը, հետև կուժիկը, հետև չոպուր սուրենը, դրանք մեկ փիշքոշ բանը գիտական մարդիկ եղնեն էլի, որովհետև դրանց մոդը նստելը խոսելը Բես բաներ էին պատմում վրա, հիանում ես, բայց իրանք չէին ծիծաղում, շատ հանգիստ ձևով էլի, շատ լավ հումորիստներ էին, օրինակ այդ կուժիկի հետ ես մանկություն եմ անցկացրել, մենակ լավ հիշում եմ, որ եթե ասեիր համար ասեիր թե 835 համար, ինքը կասեր պետք որներ, հանդիպավ ինձ Խուժան Մելիք, իրանք ազական անուններ ունեն էլի, Խուժան Մելիքի ծնողից հասակի մարդ է, ես է ճայել տղա, Հենդո քշե մի հատ կայարան երտանք, սի գնացենք Մելիք ծեզա, մեկ է սապտիա ունեսի կերտա, պիբիշ ունես կսեն կալոտ կաջիր ունես,
Սա հենդո կնա ամբես տեղ կայնոր 16-ով դեպի կայարան դերտան սա ամբես տեղ կայնորա այնտեղ ցեղերնի ես այսպես գնացի այդտեղ մոտ տեղ ցեղեր ջատուղանը եկե օնես ջան ուր ես գնում սա բիա մելիք դունես սա կայարան արինասի ես վերև դերտան մեկ այսպես սա քեզի պես հազար երնի իսպես ավտո երնես ոդես ցեղի մեջ դեմ կասնի Ես այն ժամանակվա տաքսիստերը էլի պատվով տղեկ էին ես հիշում եմ էլի ամենափոքր տաքսիստը ես եմ եղել 23 տարեկան բոլորն մեծահասակներ էին բայց պատվով էին պատվով մարդիկ էին քուկային հəbə 10 հատ տաքսի պետք այն ժամանակ պաբեդաներն էին ուրիշ ավտո չկար 10 հատ պաբեդա փողը կուտային այս ժամին ստեղ երտանք հարցենք դերենք այնտեղ բան վերջը տանենք կերտանք մեզ այդ նես գրավենք մենք այդ օրվա փողը նվակողներին կուտանենք կերտանք բայց heç բանը չենք վրա որովհետև մեր ծնողները կար ես լավ հիշում եմ այդ ժամնոր կար հիմա օրա քանդած է կիսադելի բան դրա մոդը ֆայտոններն էին կայնում մի անգամ մի հատ վրացի երեգե ֆայտոնի մեջ մենակ ինքներ դե 160 կիլո էր քաշը հորս այդ գործունյա մարդեր էլի խաչիկ ֆայտոնջեր մեծ մարդ էր պաբիս հասակին մարդ էլի Աբիվկա կեներեն վաղտի ինչ աբիվկա սիրելնիկը կար էր գպան կերտայի հանակ կենեի կսեի խաչիկ ձայջա խաչիկ հոպար ձեր վաղտը ֆայտոններն որ կար ֆայտոն իսպեկտոր կար տողուլ ինչ խոսիս հա բքսեմ հետ չերեղ նոր ֆայտոնները մեկը մեկին խաշմերուց զարգեն չէ խաշմերուց մեջ դուս կա հա կերնիկ ֆայտոն իսպեկտոր չկա դուքսե ինչ խոսիս լավ մարդեր ողր միրանց Չվեր խաչիկը բաժարին կաշխատիր, քաղաքի բաժարին, նու տաքսին բատ գործ չեր, բատը որն է, բատ գործերի չի համար, էլի բացի աշխատավարձից, քանի մանետ է լևիկ ու կարել, իտպես ասենք, մեկ է խաչիկը կերտա Մուրադի մոդը, Մուրադ Մուրադյանը կապոմի քարտողա էր, կերտա դերանք է մայլի տղա են եղել, էլի ժամանակին, զում է Մուրադ ջան, բաներ ահոգնանք էլի բաժարն ու բան, Դասավոր երտամ տաքսի վրա, հա, խաչիկ, կնա, եկուց զանկուտամ կերտաս, կսե Մուրադ հլը հոյերա, բրյաբի խոքխված չես դրա, հետո մի հատ էլ տաքսիստ ունեինք ավակ էր անունը, շատ ուժիղ տղա էր, շատ, անգամ այդ ռեշոտկի երկտները բացել է, դրա մասին քաղաքում սաղ գիտեն էլի, խելար ավակ, Տաքսին կարներ, այդ օրը սաղ իրար գրուպաներ մեջ է, իրար ընգերներով բան չդենք, մի օրը իրովական բրնում են, խմած եղը, բրնենգը ակտ կծում են, խրգենգը ստեղ, խրգենգը կերտա էլի կարդեն Մուրադի ժամանակ եղը, ծում է, ավակ ինչ եղը, իչես եղը, դու Մուրադ ճան, բանը, բրնեն ակտ կազմ են, իչի, խմած ես եղը, չէ քու արև, մի բաժակ մի բայեմ խմե, Կակոմի կարտողանի կսեպի քու արև մի բաժակ մի բայեմ խմե, Եմ վաղտ ետպես բաներ չկար, մեկը մեկին 10,000 էր տալիս, 20,000 էր տալիս, գիտեր ինչ թուղթ, ինչ թամասուկ, բայց հիմա ինպես դրությունները Դի դադապաշտպաններ կա, կսեք գազ դադարանի դուր տեսնես, քուրը մոր վրա է փողոկել, աղբերը աղբոր վրա է փողոկել, առել է բանակ չի գրնա տա։ Հա վերջ։ Արուձը կանչեգը բոլոր գազաններին, գասե մի ամիս ժամանակ, այս առուի վրա մի հատ կարմուճ կգցեք, որ ես անցնեմ իր սապը, ոտքերս չթռչի։ Գազանները խառնում են իրար բան, ասում է Դե գնանք Ռուսաստան, որ այնտեղ փայտանյութ բերեն, չինանյութ բերեն, էլի վագոնով բան, խրգում են գելին, գելը կերտա, մեկը երկրորդ օր դուրս կուկա, կսե չեղավ գիտես, ինչ եղտի չեղավ, սա լիմիտ չունեք, հասկա լիմիտ է, ինչ-որ լիցենզիա, հետո խրգում են աղվեսին, ես էլ գնում է, ես էլ չի բանը, էդ էլ չէ, լիմիտ չունեք չեն կարող, մեկը էշետ է, հլը հեսել էր տանտոր կսե, Անունով գազանները գնացին, բան չկարան դու էշ ինչ ես անելու, կսե թոտ դունե կնա, ամիսը կվերջանա, ես էշը կերտա, չաշված երկրորդ օրը, չասած երկու վագոն շինանյութը կուկա, տավարնի տվորից զանկուդան, տավարնի տվորը գիտես որն է, որտեղ վրա աբրանքը կսանավ երկատվիզը,
զանգ կուտան այդ հիմնարկին, թե անմիջապես մի 24 ժամվա մեջ վագոնը դադարեք, որ չդադարեք, ուրեմն դուրս վրա կգա։ Ես գազանները հավաքին երկու վագոնը չեն թափե, քրտնիկները չեն սեպե, մեկը կուկան թե 10 վագոնը մեկ եկե։ Իա։ Շվայ քեզի բան, ես ինչ բան է։ 10 վագոն, մեզ մի վագոն է հերիկեր։ Սոք կզարմանան արուզը կանչեկը, կանչե, դու կսե էշ, մեզ մի վագոն շինանյութ էր պետք, չէ։ Այդ ինչ խեղարդ կան անունով գազանները գնացին չտմի, բայց դու գնացիր, կսե վերևում վերոնք էին։ Հա, լավ, ձերոնք էին, բայց չէ մի վագոն մեր պետք։ Հա, ինչ հսեր որ իստան խրգին, կսե ինձի հարց տվին, թե կարմուջը երկարությամբ պիտի սարկեք, թե լայնությամբ, ասի երկարությամբ։ Այդ վաղտը զանգուտան որ 20 վագոն է նորից եկե։ 20 վագոն է նորից եկե։ Մի հատ մեր բանի համարսեմ, այդ զոնկանչների, թեպետ լավ զոնկանչներ կան էլի, չի կարելի տեսել, բայց դեռ գիտես որ չէ, բանը Աշոտ Ղազարյանը միշտ էլ ուրեմն թազա ամուսիններ են, որ կերտան մամայինի հետ տանենք, մամայինի հետ տան, կինո կերտան մաման հետ, ես զուզանք մաման հետ, չիր կերտան մաման հետ, քսե այ մարտին չունենք, մեկ է բանը գծագետ տղու, միտքը կերտա երկու հատ տոմս կառնե, որ Մոսկվա պիտի թռնենք, ապա մաման, քսե երկու տոմս էր, ուրիշ չկար, քելը շուտով կերտանք, մեկ էլ որ վերադառնանք, բան չկա, բան, վերջը նստինք առանց մամայի, նստինք Սամայլոտ մեկ էլ հայնեն, թե այս վերջի սալոնում մի 70-80 կիլո ծանր է, մեկը պիտի կծենք, դուս պիտի թռնի, մեկը ես տղեսեք էլ, մի օրը մեր հետ պիտի պետ կար, են հետ մեզի հետ չէ։ Ամերիկացի կորը կիմանան, թե ուրեմն Ռուսաստանում ուղի շատ կվաճառվի, կսե պարեք լավ ուղի արդադրենք, բարձր տոգոսով, 1000 գրադուս, վրեն է գրադ էլի, 100 գրադուս, ուրեմն սպիրտից է ուժեղ, կսե ինչ են, գուրդետ փորձարկենք, կսե Սիբիր, վերջալյոտով կան կիշնեն Սիբիր, ապերջան, կիշնեն Սիբիր, Սիբիրյակների չէ, հա, խմբինքը, կսեգը մի չային պաժան, մի կաշր կարմերավ, կապդավ, դու կսեք հելեք շուտում պաղնեք, կրնավ մի բանը պադայում, մեր վրա կծացնենք, որ երտան քյավար, կեշտան վերջալյոտով, կիշնեն մեկը կաշեն, մեկը կեշտա, գերանդին ուսին, ստեղ պզդի պահանմես սունկի պես պահանմեք կծած, կեշտա, լավ է շոկ է, կիշնին այդտեղ բարե աչողում, բարե վերգակ, ապա արախ չես խմե, արախի պես բան եղնի, ով չխմե, հլը վերելը, նստենք կուզեն որ իմանա թե այդ մարդու միմիգաները կփոխվի, ասեք կքթե, կաշենով հետ աշկերին բան չի վայր մարդքսին, այ քեզի բան, ասեք բայտեմ ռոբոտ է, իա, կսեմի ալմի խմես, լավ դա կսեմի ալմի լիծ ելնում ետ սարի հետևը դիշնեմ հունձենեմ, ասեկը խմի, ու կերտա, շնորհակալեմ կերտա է սարը կելնի քիշնի վար, ընդեղ խունց կենեփան, մեկը կսեթե հլեք եշտան կաշեն կդի կցաղ է, եշտան կաշեն որ ես մարդը սապսեմ մերկ, հեչ բան չկավարեն, խշ, մեկը կտեսնի կսե, լավ աղբեր ջան, հասկը ծանք, չբլղծել, էդ հետևը դետ փուրջուլուգնի չի է զարգե, կսե նեսը կրագ, որ հանե պաժար կգդի, Հարաճանկամոր այրոպորտը եղավ ստեղ, բանը, մի ադմ աղջիկ բանկենեն չիտեմ որ քյուղից է, որ կսե լավարոշ բերաններըդ պագեք, ғայշներըդ կծեք, շուտով կհասնենք Մոսկվա, էդ էլ լենագանցիների համար են հանե։ Շիրալիզին ասել են, թե բեր էդ 3 քարյակ է, թե 4 քարյակը միջի ցանենք, ինիք հրադարակ են, սել էդ ծո ինչ խոսիս, էդիք նշանակեկը ինչ խոշ սաստավը առանց պոեզիա շտան, երբ որ լենագան եկավ, դեպ ժողովուրդը տղեկը բան սաղ կողքերը բան ձերը տնգեց ռուսական դպրոցին, քանդեք, էդել քանդեք, այս թեմի 3 քարյանն է քանդեք թող, եկեղեցիները բացվին, իրար տեսնին, իրար սիրեն։ Հախին դժվար կայլի է մի։ Դեք անդրանիկի կորձիդերությունն էլի, ամեն մի հայ պիտի գիտենա էլի, մենք սպես հեշտությամբ չեմ կասես վար ժամանակ էլի, խելերներն են, սիկ ադուլն ու նեգրն է, սիկ սուրիգն է, գերեզմանիք բան գտան է, ես էլ սաղ բանը
Խելար Սարգիսը, Պարուրը, Եսիմ Հական էլի, Վարազդադը, ինքը բանը Խելերնոցն էր, Խելերնոցը այստեղ 45 փողոցի վրա էր, ուրեմն Գլորիգյանն է դիրեկտորն էր։ Ես էլ իր մոտ վազվզ էր, գփանկին էր։ Ձեր Վարազդ, հա, Վարազդ, գնա հələ նայ կնոջս ես տունն եմ, հասկար։ Դերտա դուրը ծեզետիկին վան, չիդեմ թե ես եմ խելար, թե մարդ է խելար, նեքսը կնաշը տուդեմ։ Ասիկ խելար Սարգիսն է, Աբասիմ տաս աղբերջան։ 20 կապեգին Աբասիկս էին, 5 կապեգանուց է շայի, կադու թատոսը, բիլբուլը, եսիկ բազարը 47-48 թվին ջուր կպանն էր։ Բլբուլի բաղջեն, մեկ խմողը, մեկ հալի խմե։ Եթե փող ունես, կասեն խելք ունես, օդարին անգամ մեղրու շակար ես, եթե փող չունես, հարկ պատիվ չունես, հենց կին դել կասե, այ հիմարով ես։ Փողը քաղցր է ամեն մարդկանց, մանավանդ ջահել գեղեցիկ կանանց, հենց վայը տարավ են կնոջ մարդուն, որի կինը ընդմեջտ սեր ունի փողին։ Եվ կան շատ մարդիկ փողի սիրահար, զրկելով իրանց գերեզման կերտան, իսկ փողը իր տեղում չի մնա, շատերի մահվան պատճառ կդառնա։